սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկն իսկ գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան։ Մարդ միայն հացով չաբրիր, այլ աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, և ան որ ինձի գհավատա, երբեք պիտի չձարավնա։ Հավատք, հույս, սեր, առաքելություն, մեծ ընտանիքը, ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեք շաբթի, երեկոյան ժամը 7:09, Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ձարավ է, թող քա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի ջուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զի քաղցր է դեր։Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ։ Ոքի ջիգեր։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ։ Աստվածային օրդնությունը, խաղաղությունը ձեր բոլորին հետ լա։ Այսօր պիտի սերդենք Տեր Հիսուս Քրիստոսի գդարած կտարած հրաշներեն մեկը, զոր գգարտանք Ղուկասու ավետարանի 13-րդ գլխու 10-17 համարներու մեջ։ Հանուն հոր և օրդվո և օգվույն սրբո, ամեն։ Հաշմանդամ գնոջ բժշկությունը։ Շաբաթ օրը Հիսուս ժողովարանի մեջ կուսուցան էր։ Հոն գին մգար, որ 18 տարի ի վեր հիվանդ էր, չար ոգի է բռնված լալով, և այս պատճառով մեջքը ձրած կկալեր և բնավ չէր գնար շտկվիլ։ Երբ Հիսուս տեսավ գինը, իր մոտ կանչեց ձայն և ասավ. Ով գին, հիվանդութեն հետ բժշկված ես։ Հիսուս ցերկերը անոր վրա դրավ, և գինը անմիջապես բժշկվեցավ, և սկսավ զաստված պարավորել։ Ժողովրդապետը փարգացավ, որովհետև Հիսուսը շաբաթ օրով գդարեց բժշկությունը, և ժողովուրդին թարնալով ասավ. Շաբթվա մեծ 6 օր կարելի է աշխատել, ուստի այդ օրերուն եկեք և բժշկվեցեք, և ոչ թե շաբաթ օր։ Դեր անոր պատասխանեց. Գեղձավորներ, ձեզ մեր յուրաքանչյուրը շաբաթ օրով իր եզը կամ էշ ախորեն չի կագեր, և դանելով չուր չի դարանոր։ Իսկ այս գինը, որ Աբրահամի աղջիկ է, և սատանային կողմէ 18 տարի ի վեր քերված, չէր արժեր, որ շաբաթ օրով ազատեի։ Այս խոսքին վրա անոնք, որոնք կհագարակեին Հիսուսի, ամջցան, մինչ ամբողջ ժողովուրդը գուրախանար Հիսուսի գդարած բոլոր հրաշագործություններուն համար։ Սիրելի քույրերի եղբայրներ, այս սկանչելի հրաշքը բազմաթիվ պատկաններ ունի այսօր մեզի փոխանցելիք։ Առաջին, որ Հիսուս Քրիստոս իր կյանքի օրինակով ուզեց բոլորիս սորվեցնել, որքան կարևոր է Աստուծո դունը հաճախելը։ Նույնիսկ ծավերու մեջ, նույնիսկ նեղության մեջ, պետք է Աստուծո դունը երթանք անպայմանորեն։ Նայեցեք այստեղ գսե, շաբաթ օրը Հիսուս ժողովարանի մեջ կուսուցան էր։ Ժողովարանը սինագոգներն էին, հրեաներու բաշտամունքի վայրերը։ Այո, սիրելիներ, այդ ժողովարանները ընդհանրապես կարաշնորթվեին փարիսեցներու կողմէ, ռապիներու կողմէ, որոնց մեծ մասը գեղձավորներ էին, ապականած էին ժողովարանները, սինագոգները։ Բայց դերը հագարակ այդ երևույթին ամեն անգամ գերտար որպեսի ուսուցաներ, որովհետև վերջապես նույնիսկ այդ ապականած մարդոց սպերներ Աստուծո ուսուցումն է, որ կփոխանցվի։ Այսօր եթե մարդիկ կան, որոնք գարարգեն ասելով, որ ես եկեղեցի չեմ երթար, որովհետև բիղձ մարդիկ շատ կան այնտեղ, ապականած են եկեղեցին, վաճառականության վերածած են, դերևս իրավունք ունի սիրելի քույր և եղբայր քո այդ բացադրության մեջ, բայց այդիկա բացարձակ կերպով պատճառը չէ, որ դու եկեղեցի չերթաս, Աստուծո դունը, որովհետև Աստուծո դան մեջ դու պիտի երթաս Աստուծո հետ հաղորդակցելու, Աստուծո հետ խոսելու, Քրիստոսի մարմինով և արյունով հաղորդվելու։
եւ անոր համար անհրաժեշտ է։ Աստված մի դիտա դաբարտե անոնք որոնք դաբարտելի են, բայց Աստված մի դի վարծադրե քեզ, ինչպես որ այստեղ մի դեցնենք որ Տերը վարծադրեց, այցի եկավ, բժշկեց։ Այնպիսի գինը որ 18 տարիները չարչարանքի մեջ էր։ Երևակայեցեք որ այս գինը որ բժշկվեցավ, ինք այդ օր դաջար գամ սինագոգ կացած չլար։ Այս կնոջ մեջ խորոնք հավատք մը գտեսնենք։ Ինչ Հագարակ իր մարդնական թերության, Հագարակ որ գկած էր, բայց իր հավատքը գկած չէր իր մեջ։ Նայեցեք կսե հոն գին մը գար սինագոգին մեջ, աղոտադեղին մեջ, որ 18 տարի իվեր հիվանդ էր, չար ոգի է բռնված լալով։ 18 տարի սիրելիներ։ Ուրեմն կնշանակեմ, որ այս գինը ի ձնե հիվանդ չէր։ Այս գինը այդպես ձնած չէր, այլ 18 տարիներ առաջ չար սատանան անոր վրա ազդած էր, գաբած էր։ Անպայմանորեն չի նշանակեմ, որ չար սատանան իր մեջն էր, այլ սատանան քերև առած էր զինք, այսինքն քերի առած էր զինք անոր մարմինը։ Սիրելիներ, այս կեգը սորվինք, որ Փոլոր հիվանդությանց աղբյուրը սատանան է։ Չի նշանակել, որ այն որ մարդնական թերությունը, այն որ հիվանդությունը ուրեմն սատանայի գոմե ներբնակված է, ոչ։ Բայց փոլոր հիվանդությունները սատանայի ցերկով եղած են, եւ փոլորնալ փոլոր հիվանդությանց բարակային սատանան իր ցերկը դրած գլա որպեսի մարդոց դանչե, նեղության մատնե։ Եւ այս ինը հավասիկ հագարակ որ 18 տարի Սատանային գոմե կերևարված էր, եւ ինչ կսե այս բաճարով մեջքը ծրած կկալեր եւ բնավ չեր գնար շտկվիլ։ Սատանան այս գնգան մարմինը ծրած էր, եւ այս կինը ծրած վիճակի մեջ բացարձակ չեր գնար շտկվիլ, չեր գնար երգինք նայիլ։ Եւ հակառակ այդ վիճակին միշտ աջան գերտար, միշտ աղոտա ժողովներու գերտար, աղոտա դեղի գերտար։ Այսօրվան հասկացողությամբ, եթե մարդիկ կան, որոնք ասեն, որ քանի անգամ աղոտեցի, բայց Աստված ինձ պատասխան չտվավ, այլևս թատրած եմ աղոտել, այլևս եկեղեցի չեմ երտար, այլևս ուխտադեղիներ չեմ երտար, ինչու երտամ, երբ որ Աստված ինձ մտիկ չներգոր։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եթե այսպիսի ծևով մտածած լար այս կինը, այդ ժամանակ ինքը Աստծո ողորմության պիտի չարժանանար։ Եվ սակայն նայեցեք իր հավատքի դոգունությունը, հագարակ որ իր գրնագը ծրած էր, հագարակ որ հիվանդության մեջ էր, բայց ինքը բացարձակ կերպով իր ծրությունը, իր հիվանդությունը բաճար չդարձուց, որ եկեղեցի չէր տա, այսինքն աղոթալ դեղի։ Մենք ալ սիրելի քույրեր, եղբայրներ, բաճար չդարձնենք, որ Աստուծո դունը չէր տանք։ Գիրակի օրերը հանգիստի օրեր չեն, գիրակի օրերը պարզապես բդույդի երթալու օրեր չեն, դան մեջ նստելու օրեր չեն։ Գիրակի օրերը դերունի օրեր են, դիրոջ օրեր են, դիրոջ հետ հանդիպելու, ժամադրվելու դեղ ունինք սիրելներ, եւ անիգայի գեղեցին է։ Եվ այս գինը հագարակ ամեն դժվարությանց երևակայեցեք, որ հագուստ հագնել անգամ այս կնոջ որքան դժվար էր, սակայն այդ դարաբանքի մեջ անգամ եկեղեցի գերտար, այսինքն աղոթելու գերտար, կխնդրեր Աստուծո, որ Աստված իրեն բժշկություն դար։ Ճիշտ է, որ 18 տարի սիրելիներ իր աղոթքը չպատասխանեցավ, բայց չգործվեցավ իր աղոթքը։ Երգինքը այսօր հղի է բազմաթիվ աղոթներով, եւ Աստված անպայմանորեն այդ աղոթներուն պատասխան կտա իր ժամանակին, իր հարմար տած ժամանակին։ Աստված չմորնակ ոչ կաջաբարի եւ ոչ ալ գտանտաղի։ Աստված իր աստվածային ժամանակին է, որ գանտիվի մարդուն, որովհետեւ Աստված կտած Աստված է։ Աստված չուզեր մեզ դեսել այդ վիճակներուն մեջ, բայց Աստված գուզե մեզի սորվեցնել շատ դասեր։ Սիրելի քույրեր, եղբայրներ, սատանան այս գնգան վրա այնպիսի աստեցություն ուրած էր, որ գինը ծրած էր ու չէր գնար շտկվիլ, այսօր ալ հոգևորապես
եւ որ չար սադնան մարդու վրա մեղքեր գբերե, այնպիսի մեղքեր, որ մարդը գորակամակ կդառնա, գծրի, այլևս չի գնար երկինքն այլ։ Այո, սիրելի քույրեր եղբայրներ, սադնան չի ցկեր, որ մարդու աչքերը երկինք բարձրանան։ Անոր համար ինչ պետք է ենենք, պետք է խոստովանինք մեր մեղքերը, մինչև այնադեմ, որ մեր մեղքերը չենք խոստովանած, գնշանակե, որ մենք ձրած ենք սատանային թիմած, ուրեմն գնշանակե, քերևարված ենք սատանային կողմէ, ըսրուգ եղած ենք սատանային, մինչդեռ երբ որ խոստովանինք մեր մեղքերը, ամենայն անգեղձությամբ, ամենայն սրբությամբ, այդ ժամանակ գրնանք երկինք նայիլ, այդ ժամանակ գրնանք շատ գվիլ, որը մեր գրնակը աստվածին կլա։ Սատանան այդպես է, սատանան իր խաբեբայություններով, իր ստեղծած հաճույքներով, մեղքերով մարդոց աչքերը կգդրե երկինքեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, եկեք մեղքը կգդրենք, եկեք սատանան կգդրենք մեր խոնարհումով դիրոջ դիմաց եւ մեր խոստովանությամբ մեղքերը, որպեսզի աստվածալ մեր խոստովանությունը դեստելով, մեր խոնարհումը դեստելով մեզ բարձրացնե։ Եվ ինչ պատահեցավ, երկար տարիներ այս կինը հագարակ որ նեղության մեջ էր, բայց աղոթեց հավատքով։ Որքան է քո դժվարությունդ, քանի տարի է քո ցավդ, սիրելի քույր կամ եղբայր, ես չեմ գիտեր, բայց հավատա, որ Աստված գիտե։ Աստված գիտե քո ցավդ, Աստված կտեսնե քո նեղությունդ, Աստված կլսե քո աղոթքդ, հավատարիմ մնա իրեն, ինքզինքդ մի կդրեր Աստծո դունեն։ Եթե այդ օր այս կինը կացած չլար աղոտքի եւ դերը հոնը լար, եթե այս կինը մտածեր, որ ինչ մի դիպոխմի իմ վիճակես, ամ 18 տարի է գերտան պան չի պոխվեցավ, այս օրոր հանքիսն եմ ու չերտար, մի դի պախցներ արիթը Աստուծո անդիբելու, գրնալար, որ այս կիրագի կու աղոտքը բադասխանելու, Աստուծո գոմեքեզի բադասխանելու հերթն է, թերևս դերը որոշած է, որ այս կիրագի քեզի բադասխանե եգեղեցվու մեջ, իր դան մեջ, Սուրբ Հաղորդության ընթացքին, հավատքով գնա, բոլոր արդատին դժվարությունները մեկ կողմ ցկե, մարնական խեղություններդ, դգարություններդ մեկ կողմ ցկե, եւ եգեղեցի գնա, ու դերը քեզի պիտի հանդիպի։ Երբ Հիսուս դեսավ գինը, իր մոտ կանչեց ձայնը, այդ բազմության մեջ Հիսուս դեսավ ձրած գինը։ Երևակայեցեք ձրած սիրեներ, բոլորը ոտքի կանգնած, այս գինը ձրած, ուրեմն չեն երևեր, բայց դերը դեսավ այդ գինը։ Այս կյանքի մեջը եթե դու չես երևիր, մարդիկ քեզ մեջ բարձրեն, կարևոր չէ, դերը խոնարհները կտեսնե, խոնարհ սրդերը կտեսնե։ Երևակայեցեք այդ գինը կունդը գլոր դարձած էր, գորակամակ, բոլորը ոտքի, որ ինք չեր երևեր, բայց դերը զինք տեսավ։ Եվ երբ դեսավ զինք, գանչեց զինք, դերը գանչե, եւ գանչելուն պատճառը իր քութն է։ Նայեցեք ինչ պատահեցավ, եւ ասավ, դեսավ, գանչեց ու ասավ, ով գին, հիվանդութեն հետ բժշկված ես։ Նայեցեք, գինը չէ, որ ինք աղաչեց Հիսուսի այդ վարգյանին, ոչ, այլ մեկը բարեխոս եղավ, այլ դերը կտաց, դարիներու աղոտներեն վերջը դերը արժան համարեց, որ գինը բժշկվի։ Սիրելի քույրեր եղբայրներ, դերը կտաց Աստված է, երբ մեր դարիներու աղոտները գլսե ու մեր հարադեվությունը գլսե դերը, անգերց հոգին կտեսնե, մեր աղոտքի գրագը կտեսնե, անպայման կպատասխանե, եւ ասավ, ով գին, հիվանդութեն հետ բժշկված ես։ Եվ Հիսուսի այս խոսքը միան խոսք չէր, այսօրվան թշպախտ կարոզիչներ կան, գեղձավոր այսպես կոչված բժշկողներ կան, որոնք տեսակ-տեսակ ծևեր կտապեն, խենթ ու խելարփաներ գնեն, գզարնեն, գինացնեն, գահանեն, ամեն ինչ գրեն, որ բան մանեն։ Հիսուս այդպիսի բան չարավ, այլ միան իր Սուրբ խոսքով ասավ, ով գին, հիվանդութեն հետ բժշկված ես, եւ գսեղ ու գաս ավիդարանիչ, որ ինք բժիշկեր, գսե, Հիսուս ծերքերը անոր վրա դրավ, եւ գինը անմիջապես բժշկվեցավ։ Հիսուս սիրելիներ, եւ որ խոսքով ասավ, որ հիվանդութեն հետ բժշկված ես, արդեն բժշկված էր, բայց իր ծերքերը դրավ, ինչու,
Ցույց տալու գարեկցանք, որ այդ գնոջ ոչ ոք չեր թբաց։ Իր հիվանդութենենի հետ, որովհետև հրյաները գավադային, որ հիվանդությունը մեղքի պատճառով էր։ Քանի որ ուրեմն այս գինը հիվանդոտ էր, գրնակը ծնած էր, ուրեմն մեղք կործած էր, ուրեմն արժանի չէ, որ մեկ իրեն թբնար։ Եվ 18 տարի ոչ ոք իրեն չէր թբաց։ Եվ Հիսուս տվավ իր սուրբ ծերկերով, իր քաղցրիկ ծերկերով, իր մխիտարական մխիտարի ծերկերով, իր զորացնող կաչալերող ծերկերով, ինչպես որ այսօր եւ հիվանդանոց կերտանք, երբ հիվանդիվը կերտանք, անոր ծերկը կբռնենք, անոր մեր ծերկով կտպնանք, ջագատը կբռնենք, կամփուրենք, այնպես որ դեր ծերկերը տրավ։ Հիսուս իր սուրբ ծերկերը այս վարգանին տնեց քու վրա, սիրելի քույրե եղբայր, քու հիվանդիդ վրա, քու բարեկամիդ վրա, անդանիքիդ հարազատիդ վրա, որպեսզի ինչ հիվանդություն որ ունի բժշկվի։ Եթե հոգևոր մեղքերու մեջ է զավակը, թորնիկը, դերը ծերկերը վրան թողտնե, եթե ողոսե ով զավակս, հիվանդութենդ բժշկված ես։ Մենք Հիսուսի ծերկերը գուզենք սիրներ, որ մեր վրա տրվին, ոչ թե մարդկային ծերկեր։ Մի ցկեք, որ մարդկային ծերկերը ցեզի տպնան արժեմ կամ չարժեմ, այլ Աստծո ծերկերը ձեր վրա թողնան։ Եվ ամիջապես բժշկվեցավ։ Հիսուս չի նման իր սիրելիներ այսօրվա բժիշկներուն, որ այստեղը փորձեն տեսնեն ինչ կլա։ Քրիստոսի զորությունը իր մարմին ու խոսքի մեջն է։ Եվ երբ որ տպավ, ամիջապես բժշկվեցավ։ Իսկ բժշկվելը մերջքին ինչ լավ։ Գսե, գինը սկսավ զաստված պարավորել, որ կային քաղցր է, որ առաջին բանը, որ գինը հրավ իր բժշկութենեն հետ, Աստված սպառավորեց։ Մենք հաջող սիրներ տեսակ-տեսակ հրաշներու կարժնանք, բայց թշվախ տպար շատեր կան, որոնք երախտամոլ են, աբերախտ են, Աստուծո օրհնությունը կվայելեն, բայց Աստուծո փառք չեն դար։ Պետք է ամեն անգամ փառավորել Աստված, որովհետև Աստված ինքն է, որ մեր կյանքին կտպնա ու կփոխի, կզորացնի մեզ։ Եվ ահավասիկ ինչ պատահեցավ։ Ժողովրդաբեդը փարգացավ։ Ժողովրդաբեդը, այսինքն սինագոգի պատասխանատուն, ժողովարանի պատասխանատուն։ Ինչու փարգացավ։ Ժողովրդաբեդը պետք է ուրախանար, որ իր քաղուտին մեջ բժշկություն կատարվեցավ, բայց փարգացավ։ Եվ փարգության պատճառը այստեղ թեև գսվի, որովհետև Հիսուս շաբաթ օրով կատարեց բժշկությունը։ Ոչ ոչ միայն սիրելներ, որ Հիսուս շաբաթ օրով ոչ թե բժշկություն կատարած էր, այո, հրյաները, մանավանդ փարիսեցիները, շաբաթ օրվան համար գսեին, որ բացարձակ կերպով մեկ չի աշխատին, եւ իրենք բժշկություն անգամ աշխատան կսեբեին։ Եթե շաբաթ օրով մեկի հիվանդանար ու մահացու չէր, բացարձակ կերպով բժիշկ արկիրված էր կանչելը, միայն մահացուներուն բժիշկը արդոնված էր կանչելը, այլապես մեղք կործած կլար բժիշկ, եթե շաբաթ օրով մեգուն այցելեր ու բժշկեր։ Ավասիկ ժողովարտաբեդը փարգացավ, փարգացավ սիրելը, որ ոչ թե որ միայն Հիսուս շաբաթ օրով բժշկեց, այլ ավելի ճիշտը նախանցեցավ, այո, նախանցեցավ, որ մենք այսքան տարիներով ժողովրդաբեդը եւ ժողովուրդը իր մասին այսքան խոսած չէ, իսկ այս հյուր Հիսուսը, որ հիմա եկա ձեր շաբաթ օրով ուսուցանելու, հանկարծ կբժշկեր ու ժողովուրդը անոր զինք պարավորեր, անոր մասին կխոսեր, ադրաման նախանցեցավ, եւ իր նախանցեն, որովհետեւ չեր գնար Հիսուսի փամսել, դարձավ ժողովրդին այս անգամ մեղատրելով, ժողովրդին դառնալով սավ, շաբթվա մեջ 6 օր կարելի աշխատել, ուսի այդ օրերուն եկեք եւ բժշկվեցեք, եւ ոչ թե շաբաթ օրը։ Նայեցեք իր բիղց հոգին սիրելիներ, իր թադարք հոգին, կարի որ չգրծավ Հիսուսի վրա բորալ, պարգանալ, դարձավ ժողովուրդին, ինչպես որ շատ հաջախ մարդիկ չեն գրդար զորավորի մպամսել, դգար մարդոց կսեն, բզիկներու կսեն։ Եվ ինչ ասավ, շաբթվա մեջ 6 օր ունիք աշխատելու, 6 օր կարելի աշխատել, նայցեք սիրելներ, բժշկությունը աշխատանք սեպեց, Հիսուսի կատարած բժշկությունը, որ Հիսուս մարդը, գինը 18 տարվա սատանայի քերութենեն ազատեց, հիմա աշխատան կսեբե այս թշմախտ ժողովրդաբեդը, ուստի այդ օրերուն եկեք եւ բժշկվեցեք, եւ ոչ թե շաբաթ օրը։ Սեմենք է սիրելներ, ժողովուրդ եկավ 2 շաբթ, 3 շաբթ, 4 շաբթ, 5 շաբթ ուրբաթ, գիրագի, ով պիտի բժշկեր զիրենք, ժողովրդաբեդը, այս սկանդարի եկած էին իրենք, ով բժշկված էր։
Դիրոջ համար օր չկա բժշկության։ Ո՞վ է մեկը չի գնարարկել գնալ դիրոջ։ Դերը ո՞վ է մեկ ժամանակ կրնա բժշկել։ Հետևաբար այս սխալ իր նախանցին բարգության դիմաց դերը լուր չգեցավ։ Նայեցեք ինչ ասավ։ Դերը անոր պատասխանեց. Գեղձավորներ, ճիշտ է որ մեկ հոգի էր ժողովրդաբեդը, բայց ժողովրդաբեդին մեզ բազմաթիվ ֆարիսեցիներ ու օրենքի ուսուցիչներ կային, որոնք ասեին, որ շաբաթ օրով արգելված է գործ կատարել։ Եթե գուզեք, ուրիշ օր եկեք։ Այդուհանդերձ Հիսուս ժողովրդաբեդը եւ ամբողջ իրեն մեզ մտածողներուն ասավ. Գեղձավորներ, դերը չի սիրել գեղձավոր մարդիկը, որոնք դուրս են հոգևոր գծեվանան, բայց ներսեն գեղձավոր են։ Ասիկա ժողովրդաբեդը սիրելներ, այսինքն Աստուծո խոսքը գիտեր, ժողովարանի պատասխանատուն էր, այսօր եկեղեցու մեջ շատ առաջնորդներ կան, որոնք գեղձավոր են, Հիսուս կսե։ Չի նշանակել, որ մեջ եկեղեցու առաջնորդ է, եկեղեցու մեջ թբիր է, սարգավակ է, կամ ո՞վ է մեկը սպասարգող է, ուրեմն սուրբ է։ Ոչ, դերը սիրդերը գիտե գարտալ, եւ ադորամար ճիշտ անվանումը կգադարե, եւ ավասի կսե գեղձավորներ։ Ցեզմե յուրաքանչյուրը շաբաթ օրով իր եզը կամ էշը ախորեն չի կագեր, եւ դանելով ջուր չի դարանոր։ Հիսուս կսե, ով ժողովրդաբեդ, ով փարիսեցիներ, դուք այս կմեղատրեք, չէ՞, բայց դուք որ եզ ունիք, ձեր արդերը հողագործության ժամանակ հերգելու, դուք որ էշ ունիք, շաբաթ օրով ինչ կնեք, կցկեք որ ախորին մեջը ծարավ մեռնին այդ անասունները, թե ոչ կկագեք եւ կդանեք ջուր խմցնելու։ Եվ Հիսուս կշարունակե, իսկ այս գինը, որ Աբրահամի աղջիկ է, հրեաները միշտ գսեն որ մենք Աբրահամի զավակներ ենք, պարիսեցները հատկապես, որ մենք միան պիտի փրկվենք, մնացյալները ամեն թժող պիտի երթան։ Եվ այն որ մեղավոր է Աբրահամի զավակ չէ գսեին հրյաները, հիմա Հիսուս կսե այս աղջիկը Աբրահամի զավակ է, այսինքն հավատքի զավակ է, ուխտի զավակ է։ Եվ սատանային գոմե 18 տարի իվեր կերված է, 18 տարի սատանան զինք ըստրուգի վերածած է, կերևարած է, իր վրա իշխանություն աստատած է, չեն արժե որ շաբաթ օրով ազատեի։ Որ մեկ ավելի կարևոր է, ձեր եզը, ձեր էշը, թե ոչ Աբրահամի այս աղջիկը։ Ուրեմն այս Աբրահամի աղջիկը, այսինքն այս Աստուծո զավակը, ձեր էշեն եւ եզեն էլ ավելի բագաս արժեք ունի ձեզի համար, որ դու կնախընտրեք ձեր եզին ու էշին չուր տալ, մինչեւ ողորմություն չեք ուզեր ցուցաբերել այս գնոջ հանդեպ, որ 18 տարի ի վեր սատանան անոր կերևարած է։ Որքան թշվախտ գրոնավորներ կան այսօր, որքան թշվախտ աբաշխարածներ կան, սիրելներ, որոնք գեղձավորապար գաբրին, գեղձավորապար, որոնք եւ որ հանգարց մարդկային իրենց օրենքները, հաստատած օրենքները մեկ եթե շեղի, հանգարց մատ երկարեն աչք ծագելու համար, բայց ողորմություն չեն ցուցաբերել, ներուն չեմ ցուցաբերել իրար ու նկատմամբ, չեն ներեր, միայն սերգը կարոզեն, բայց սերը չեն աբրիր, սերգը կարոզեն, բայց ադելությամբ կաբրին, սերգը խոսին, բայց սուրով կպատասխանեն։ Մարդիկ, որոնք միայն խոսքով գրոնավոր են, մարդիկ, որոնք միայն խոսքով աբաշխարած են, բայց ոչ հոգիով։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այն որ դիրոջ եկեղեցին գերտա, պետք է դիրոջ ողորմությամբ մարդոց նկատմամբ շարժի, այսինքն աղքատի նկատմամբ, որբի նկատմամբ, անոթիի նկատմամբ, ձարավածի նկատմամբ, փանդարգյալի նկատմամբ, չի փավեր միայն եկեղեցվո մեջ բաշտոն կատարելդ, չի փավեր միայն հոգապարծական գազմերու մեջ, դիգնած միութիանց մեջ, թբրած տասի մեջ, սարգվարկած խումբի մեջ, կամ ո՞վ է մեկ եկեղեցվո բաշտոնության մեջ կործ ունենաս եւ կարծես որ դու արդեն ամեն ինչ կգադարես Աստուծո համար։ Ոչ, հազար անգամ ոչ։ Աստուծո եկեղեցին քացողը ողորմած պետք է ամեն բանի առաջ, որովհետեւ Հիսուս ինքը սա ողորմած եղեք, ինչպես հայրս ողորմած է։ Իսկ ողորմությունը խոսքով չէ, ողորմությունը ամբողջ կյանքով է, էությամբ է։
հիվանդին այցելել է, փանդարգյալին այցելության երթալ է, որբին աղկադին խնամել է, անոթին ճաշկերցնել է, սկավորին արցունքը չորցնել է, զարավյալին չուր խմցնել է, ավասիկ Հիսուս թբավ, մենք Հիսուսի ցերկերը պետք է ելանք սիրելներ եկեղեցու կյանքի մեջ, ոչ թե Հիսուսի ցերկերը գդրողներ պետք է ելանք, ոչ թե գդրող պետք է ելանք այն ցերկերը, որ Հիսուսի ցերկերով մեզի գերգարին, ոչ, մի գդրեք Հիսուսի ցերկերը, մի գդրեք այն մարդոց ցերկերը, որոնք ցեզի Հիսուսի ցերկերում մեզ ցերկեր գարեն, որտեւ եթե գդրենք այնպիսի մարդոց ցերկերը, եկեղեցին պիտի մերգանա, եկեղեցին պիտի խոբանանա, ոյ եմ եկպան պիտի չմնա, այլ ընդունինք իրարուր սիրով, ներողամդության օգիով, մարդը ավելի գարժե քան թե անասունը, այսօր մարդիկ անասունին ավելի արժեք ունեն քան մարդուն, եվ նայեցեք այս խոսքին վրա, անոնք որոնք գահագարագեին Հիսուսի ամտցան, Տադաստանի ժամանակ պիտի ամտչնան անոնք որոնք այս կյանքի մեջը մարդու նկատմամբ հարկանքով ու սիրով չեն եղած, որոնք ողորմություն չեն ցուցաբերած, եւ Հիսուս որ գսեր, չեր արժեր որ շաբաթ օրով ազատեի, Հիսուս ինքն է որ գազատե մարդը, Հիսուս ինքն է մեր փրկիչը, ազատարարը սատանայի գաբանքներեն, պիտի ամտչնան անոնք որոնք սիրելեր սդախոսություն գնեն, պիտի ամտչնան անոնք որոնք Քրիստոսի անունը կօգտագործեին իրենց փառքին ու ճարաշահության համար, պիտի ամտչնան այդ բոլորը, Տադաստանի ժամանակ մեծ ամտչնալու օր պիտի լա, բայց իզուր, ասիկա մեկ մասին սակայն, իսկ անոնք որոնք հավատացյալ են, անոնք որոնք Քրիստոսի ճամփու մեջ կգալեն գսե, մինչ ամբողջ ժողովուրդը գուրախանար Հիսուսի գադարած բոլոր հրաշագործություններուն համար, ավասիկ երկու խումբեր, Քրիստոսի թեմ եղողները, Քրիստոսի թեմ խոսողները, նախանցող մարդիկը, գեղձավոր հավատացյալները եւ անգեղծ հավատացյալները, որոնք երբ որ գտեսնեն մեգումը փրկությունը, մեգումը թարցը, Քրիստոսի թարնալը, գուրախանան ամբողջ սրտով, գուրախանան աշխարհողին հետ, գուրախանան Քրիստոսի գդարած մեծագույն հրաշագործության, որ մարդու հոգեփոխությունն է, եկեք սիրելիներ, մենք գալ Քրիստոսի ուրախագիծներուն հետ ուրախագիծ դառնանք, եւ ոչ թե նախանցինք, ինչու նախանցինք իրարու, ինչու իրարու ցերկերը գտրենք, ինչու իրարու վնասենք, Քրիստոս մեզ գգանչե, որ իր սուրբ ցերկերը ըլանք, իր սուրբ ոտքերը ըլանք, որպեսի ուր որ նեղություն գա, ուր որ դխրություն գա, այնտեղ առաջնորդեն մեր ոտքերը, որպեսի ուր որ գարիկ կա, այնտեղ մեր ցերկերը երկարենք, թող Քրիստոս մեր բոլորի հոգիներուն տպնա, անոնք որոնք գկած են սատանային կողմէ, Քրիստոս անոնց ոտքի կանգնեցնէ, եւ անոնք կարենան Քրիստոսին նայելով, երկինք նայելով հավիտնական կյանքի հասնել, փառքը մեծ ամենասուրբ երրորդության հորը որդին եւ Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։Սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկն իսկ գարոդության եւ անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան, մարդ միայն հացով չաբրիր, այլ աստուծո բոլոր խոսքերով, դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, եւ ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չձարավնա, հավատ հույս, սեր, առակելություն, մեծ ընտանիքը, ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեք շաբթի, երեկոյան ժամը 7:09, Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով, ով որ ծարավ է, թող կա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի ճուրեն, ճաշակեցեք և դեսեք, զի քաղցր է դեռ։